Իրքեի կարդում, ոնց 15 թվին ցեղասպանություն եղավ։ Ու զարմանում էի։ Ասում էի, ոնց հայերը չկարողացան դիմադրել։ Պապս ասում էր, Վազգեն, որտեվ մենք անկախ պետություն չունեինք։ Ես ինձ նվիրեցի անկախ պետության համար։ Ու մենք հասանք, ունեցանք անկախ պետություն։ Վերջի անգամ այստեղ եղել եմ 93 թվին որպես պաշտպանության նախարար, ընդունում էի զորքերի, հաղթած զորքերի շքերթը, որ անցնում էին զրամեքենաները, անցնում էին հրթիռները, անցնում էին մեր զինվորները։ Հիմա մենք ունենք պետություն, ունենք բանակ, եւ նայեք ինչ է կատարվում մեր աչքի առաջ, անկախ Հայաստան պետության աչքի առաջ, տեղահանություն եւ կոտորած է տեղի ունենում մեր հայրենակիցների հետ Արցախում։ Ով կհավատար դրան։ Ոչ մեկ։ Էրդողանը ասում է, մենք դեռ պայմանավորվածություններ ունենք Նիկոլի հետ։ Սյունիքի վերաբերյալ, անկլավների վերաբերյալ։ Մի հատ հարց տվեք ձեզ, ինչ է նշանակում պայմանավորվածություն։ Եթե երկու պետություն կամ երկու անձ իրար հետ պայմանավորվում են, դա նշանակում է, ես քեզ սա եմ տալիս, դու ինձ սա ես տալիս։ Մենք որևիցե բան ստացել ենք Թուրքիայից կամ Ադրբեջանից։ Ուրեմն ով է ստացել։ Նիկոլը։ Որոնց ստացել եմ Նիկոլը։ Այո։ Պաստորեն Հայաստանի ամենակոռումպացված թղթակիցը դրոշ բարձացրեց կոռուպցիայի դեմ պայքարելու ու դարավ Հայաստանի ղեկավար։ Ու պայմանավորվածությունները մի կողմից սա է, մյուս կողմից էլ ինքերում են ինչ-որ բան ստացել է, չէ՞ դրա դիմաց։ Իհարկե։ Չլինի Նիկոլը, չեն լինի պայմանավորվածությունները։ Բոլորս զարմանքով նայում ենք աշխարի վրա։ Ասում ենք, այդ ոնց աշխարի աչքի առաջ տեղի է ունենում այսպիսի սարսափելի դեպքեր եւ ոչ մեկը չի արձագանքում։ Իսկապես ոչ մեկը, գրեթե Ֆրանսիան արձագանքեց, բան դրանք արտահայտություններ էին, երևի բավականին անկերց։ Ռուսաստանը չարձագանքեց, ինքը ասեց երկու կողմին հանգստացնում եմ։ Բայց մի զարմացեք, մենք կարճ անկախ պետություն ունենք, կարճ ժամանակաշրջան, ու դեռ չենք իմանում, որ աշխարհը այդպիսին է։ Այս աշխարհում դու պետք է ուժեղ լինես, նախահարցակ լինես, որպեսզի քո հետ հաշվի նստեն։ Ու բոլորը ինչն էին վերցնում որպես պատճառ։ Ասում էին, որ չէ, որ հայտարարեցիք, որ Նիկոլը հայտարարեց, որ Արցախը Ադրբեջանի կազմում է գտնվում։ Իհարկե դա մեծ նշանակություն ունի, բայց շատերի համար դա պատրվակ էր։ Այնինչ որ ասում է անընդհատ Զախարովան եւ մյուսները, այդ ռուս բաները, դա պատրվակ էր։ Ուղղակի հասկանալի էր, որ իրանք Թուրքիայի հետ մտել են մի հատ դաշինքի մեջ եւ ինչ որ բան ստեղ իրանք շահերից պիտի զոհաբերեին։ Իրանք պիտի զոհաբերեին այս կամ Նիկոլի շնորհիվ զոհաբերեցին այս կամ։ Եվ պետ չի հուսահատվել, այդ բոլորի հետ էլի կարելի է լեզու գտնել, պետք է մենք կարողանանք ապացուցենք, որ մենք ամուր ժողովուրդ ենք, մենք կարողանում ենք մեզ պաշտպանել, մենք կարողանում ենք մեր իշխանությունը մենք ձևավորենք։ Սա քաղաքական պայքար չի։ Քաղաքական պայքարը, եթե երկու տարբեր քաղաքական հոսանք կամ կուսակցություն ունեն տարբեր գաղափարներ, իրար հետ կռվում են, ստեղ թշնամին նստած է Հայաստանի կենտրոնում մեր ազգի, մեր ժողովրդի թշնամին։ Ու ես համաձայն չեմ, երբ որ ասում են մի քիչ հանգիստ եղեք։ Մտածել պետք է հանգիստ, բայց էմոցիաները պահեք ձեր մեջ, էմոցիաները թույլ տվեք արտահայտվեն։ Չի կարող լինի ազգային շարժում, եթե մեջը չկա սեր ու ատելություն։ Մեջները թող բոց կլտա, սերը երկրի նկատմամբ եւ ատելությունը թշնամիների նկատմամբ։ Այո։ Միայն զգացմունքով կարելի է այդ հարցը լուծել։ Միայն խելքը պակաս, միայն խելքը հարցը չի լուծելու։
Եվ ես համոզված եղեք իշխանությունը կփոխվի նոր իշխանություն կգա ով կլինի հլա մի կողմ թողնենք իհարկե լավ կլինի որ կարգին մարդ գա բայց մենակ տեսակենը Երկիրը ոտքի է կանգնելու մենք այս փորձությունից ուժեղացած ենք դուրս գալու մենք մեծ պրոբլեմներ ենք ունենալու Արցախի հարցում բայց Հայաստանը ու Արցախը ոտքի են կանգնելու ու դուք հիշեք Արցախը նայեք տեսեք ոնց էր կռվում ես երբ որ կարդում եմ Լեոյի գրքերը կարդում եմ տարբեր գրականություն հայերը արևելքում համարվում էին ամենալավ զինվորները բոլոր ժողովուրդները ուզում են հայկական զինա ստորաբաժանումներ ունեն այն իրանց մեջ ես կարծում եմ որ աշխարի 5 լավագույն զինվորներից մեկ Պրուսիան ուներ տեն զինվորներ Ռուսաստանը Ուկրաինան Թուրքերը մի ժամանակ ունեին այդպիսի բանակ մենք չտեսնված զինված ուժ ենք ունեցել մենք չտեսնված ժողովուրդ ունենք Արցախում չկար սալյարկա ու բենզին որ գնային գյուղից մի բան ձու առնեին իրանց երեխայի համար ու այդ վիճակում գրեթե փամփուշ չունենալով իրանք այդքան դիմադրեցին հերոս ժողովուրդը մենք հերոս ժողովուրդ ենք Ու դրա համար էլ պահեք ձեզ որպես հերոս չնվնվալ այլ պայքարել Եթե հիշում եք մենք անցյալ անգամ անցյալ հանրահավաքում ով որ կար ես բարձրացրեցի մի բան կոմիտե ստեղծելու Որը դա իմ հնարածը չէր, տարիներով դրա մասին խոսում ենք, ես ուղղակի բարձրաձայնեցի ձեր մոտ։ Այժմ դա իրականացվում է։ Այժմ հիմա ստեղծվում է կոմիտե, գնում են բանակցություններ տարբեր ուժերի հետ, բայց պայման այս է, տարբեր ուժերի հետ, բայց հենց դարձան իրանք մտան այդ կոմիտեի մեջ, իրանց կուսակցություն արդեն նշանակություն չունի։ Դա պիտի լինեն անձեր և ամբողջ քաղաքական դաշտը պիտի ենթարկվի այդ կոմիտեին, այս հարցում, իշխանություն փոխելու հարցում։ Վաղը ժամը 6-ին, մենք երբ որ այստեղ հավաքվենք, ես ձեզ կասեմ կոմիտեի կազմը, Եվ կասեմ, ինչ գործնեությամբ ենք մենք զբաղվում, բայց մի հարց էլ եմ ձեզ ուզում տամ։ Ընդունված եմ մտածել, որ Ղարաբաղ կոմիտեն մի հատ շատ հզոր ուժեղ կոմիտե էր, կարողացավ ամբողջ երկիրը նույնիսկ խորհրդային միության պատմության վրա ազդել։ Դա եւ ճիշտ է, եւ սխալ է։ Ճիշտ է այնքանով, որ դեպքերը այդպես էին գնում, բայց սխալ է գիտեք ինչով։ Գործողությունների մեծ մասը ժողովուրդը ինքնաբուխ էր անում։ Չմտածեք, որ մի հատ կոմիտե կլինի, ձեզ ինչ ասի կանեք ու ամեն ինչ լավ կլինի։ Ամեն մեկդ խելքդ աշխատացրեք, սիրտը աշխատացրեք, նախաձեռնություններ ցույց տվեք, անպայման չի ամեն ինչ համաձայնացրեք։ Ամեն մեկը իր տեղում կռվում է։ Եվ իշխանության ճշնամին ոչ թե Ղարաբաղ կոմիտեն կամ այն կոմիտեն, որ այստեղ կլինի, այլ իշխանությունը պետք է չիմանա, որտեղ ամեն տեղից կրակոց կա։ Կրակոցը պատկերավոր է միարգի ասում։ Որտեւ ամեն տեղից դուրս է գալիս իրան հակառակորդը շոշափուկներով նորից կոչ եմ անում եղեք էմոցիոնալ սիրեք ձեր երկիրը ատեք ձեր ճշտամիներին միջև ուղնուցուցը եւ սառը մտածեք երբ որ ստեղից այդ կոմիտեն որը ձևավորվի սկսի ինչ որ բան ասել համաձայնվեք համաձայն չեք ձեր ձայնը հանեք այո ինքնուրույն գործողություններ անեք Ես դիմում եմ մեր ուսանողությանը, այդ 88-ին ուսանողությունը մեր հետ չէր ինքնուրույն գործողություններ էր անում, բայց քանի որ հայտներ ընդհանուր ուղղվածությունը գործողությունների, ամեն մեկը տեղավորվում էր դրա մեջ։ Ես կարծում եմ, որ մենք մտնում ենք նոր փուլի մեջ, ի տարբերություն նախորդ շարժումների փրկության կոմիտեի դիմադրության շարժումի, որոնք բավականին արդյունավետ ինչ-որ բաներ անում էին, մենք հիմա մի շրջանում ենք, երբ որ հայ ժողովուրդը հասկանում է, որ կործանվում է Արցախը, եւ նույնը լինելու է հիմա Հայաստանում։ Իրանք ասելու են անկլավները մերն են, ուրեմն ով որ այնտեղ է, դա բանը ագրեսոր է, սեպարատիստական գործ անում, մցնելու են այդ անկլավների համար, Սյունիքը փորձելու են վերցնել։ Ու ես կոչել կանեմ Սյունիքի ժողովրդին զինվեք։
Զինվե կազմ եք ջոկատներ միայն բանակի վրա հույսը չդնեք։ Բանակը մեր ուժեղա, բայց գտնվում է մի հատ մարդու ձեռքում, որը ոնց ուզում է օգտագործում է։ Զինվեք, պաշտպանեք ձեր երկիրը։ Մենք էլ փորձենք այստեղ իշխանություն փոխելով պաշտպանենք մեր երկիրը։ Կեցե Հայաստանը, կեցե Արցախը։